Հարգելի հեռուստադիտողներ, այս պահին տաղավարում հյուրընկալել եմ COVID-19 Հայաստան փաստահավաք խմբի ներկայացուցիչ Անի Հովանեսյանին։ Գիտեք, արդեն 2 ամիս է, բարի Լուսյանի, արդեն 2 ամիս է եւ ավելին դուք շարունակում եք հետևել բոլոր տեսակի ապատեղեկատվություններին, հակասող նյութերին, գործողություններին, արդյունավետությանը եւ հիմա արդեն մենք մտնում ենք 3-րդ փուլ, բայց մինչեւ այդ ցանկալի էր ամփոփել նախորդ 2 փուլերը։ Ինչ ունեցանք։ Նախ ողջունում եմ, նշեմ, որ այո, արտակարգ դրությունը նախքան մտցնել է, մենք հետևել ենք իրադարձություններին, այսինքն դեռևս դեկտեմբերի վերջից սկսած, երբ տարածվեց կորոնավիրուսը աշխարհում, մենք արել ենք մոնիտորինգ, հետևել ենք Հայաստանում ինչ է կատարվել կամ չի կատարվել իշխանության կողմից, և ամփոփումը ներկայացվելու է զեկույցի տեսքով արդեն արտակարգ դրության ավարտից հետո։ Այսինքն մոտավորապես մի 2 տարի հետո։ Չեմ կարող ասել, եթե մեր իշխանությունը ցանկանում է այդքան երկար պահել նման ոչ արդյունավետ արտակարգ դրության պայմաններ, այո, սակայն մենք ընթացիկ հայտարարություններով ենք հանդես գալիս, այդ ու նաև հարցազրույցների ժամանակ որոշակի մտահոգություններ ենք հայտնում եւ տեղեկություններ մտահոգությունների մասին է խոսքը։ Մասնավորապես ուղղակի այս վերջին 2 ամսվա ակնհայտ ամենավառ կետերից մեկը։ Նախ սկսեմ նրանից, որի սկզբանը արտակարգ դրությունը ուշացած էր։ Այսինքն մարտի 16-ին հայտարարել արտակարգ դրություն այն դեպքում, երբ որ մենք ունենք արդեն ահագնացող դեպքեր ամբողջ աշխարհում։ Եվ անցկացնել քարոշչություն այդ ընթացքում։ Այո, եւ այդ ընթացքում մենք հիշում ենք, որ մարտի 12-ին Նիկոլ Փաշինյանը դեռևս երթեր, ցույցեր էր անցկացնում Հայաստանի տարբեր քաղաքներում, հա։ Բացի այդ շրջանում մենք ունենք բավականին մեծ ուղևորահոսք դեպի Հայաստան, եւ չէր վերահսկվում այդ ուղևորների հիվանդ լինել, չլինելը կորոնավիրուսի մասին է խոսքը։ Այո, մեկուսացում չէր արվում, իհարկե հայտարարվում էր, որ ջերմաչափում է կատարվում, այնուհետև մենք իմացանք, որ ջերմության բարձր ջերմությունը դա որևէ նշանակություն չունի, անձը կարող է չունենալ ապտանշաններ։ Որ մարդիկ ուղակի թրիչքից առաջ կամ թրիչքի ընթացքում ջերմիչեցնող էին խմում, հայտնվում էին օդանավակայանում առանց ջերմության եւ շարունակում էին վարակել բոլորին։ Այո, նման դեպքեր իհարկե եղել են, եւ դրա վառ ապացույցն է նաեւ այն Էջմիածնի դեպքը, ինչպես հիշում եք, այդ կինը եկել էր Իտալիայից, այնուհետև կարի ֆաբրիկա այդ դեպքը, որտեղից որ հիմնականում տարածում գտավ կորոնավիրուսը Հայաստանի մի շարք մարզերում, նշեմ, քանի որ այդ ֆաբրիկայում աշխատում էին բավականին թվով մարդիկ Արարատի մարզից եւ այլ մարզերից, հա, այսինքն չի հսկվել ի սկզբանե, եւ նույնիսկ այն դեպքում, երբ արտակարգ դրությունը մցվեց, առավել եւս այդ փուլում չիրականացվեց իշխանության կողմից վերահսկողություն արտակարգ դրության կանոնները պահպանելու համար, հա։ Եթե մենք վերլուծում ենք այդ սկզբնական շրջանը, պետք էր սահմանափակումները խստորեն պահպանվեին գոնե 20 օր, որպիսի կորոնավիրուսի տարածման շղթան հնարավոր լիներ կանխել։ Սակայն այդ սկզբնական փուլում կանոնները չպահպանելու դեպքում արտակարգ դրությունը երկարացնելը ուղղակի դառնում է ոչ արդյունավետ։ Փաստացի մենք ունենք իրավիճակ, երբ կատարվել է գործողությունների շարք, որոնք տրամաբանորեն միմյանց հետ կապ չունեն։ Ինչպես նաև որոշ հայտարարություններ, որոնք որ ճիշտ հակասական էին, ոչ միայն անդրամաբանական, այլ օրինակ դիմակրելու հայտարարությունները։ Սկզբից մեզ ասում են, որ առողջ մարդկանց դիմակրելը անիմաստ է, առողջապահության նախարարը երկար պատմում է դրա մասին, հետո պարզվում է, որ մենք բոլորս ամսի 25-ից պիտի այնուամենայնիվ կրենք։ Ճիշտն ասած, իմ մոտ այնպես տպավորություն է ստեղծվում, որ կառավարությունը ավելի շատ հոգում է բուրն աշխատանքի տպավորություն թողելու մասին, քան իրական արդյունք ստանալու։ Ձեր տպավորությունը միանգամայն արդարացի է, քանի որ կառավարության կողմից կատարված գործողությունների եւ արված հայտարարությունների շնորհիվ էր, որ հասարակությունը անլուրջ վերաբերվեց արտակարգ դրության սահմանափակումներին։ Եթե հիշում եք, նույն վարչապետ Նիկոլ Փաշինյանը ինչպես էր արտահայտվում կորոնավիրուսի մասին, մասնավորապես մարտի սկզբին, հա, այնուհետեւ նույն առողջապահության նախարարը, հիշում եք, հայտնի ասոլիս է, երբ ասում էր վերադարձել եմ Հարավային Կորեայից, բոլորի բոլորին, այո։ Այսինքն այս անլուրջ մունքի ինքնամեկուսացման մեջ։ Այո, այսինքն այս իշխանության կողմից դրսևորած անլուրջ վերաբերմունքի արդյունքում մենք ունեցանք նաև հասարակության կողմից թերահավատություն կորոնավիրուսի նկատմամբ, ինչի պատճառով արդեն ունենք այսօրվա իրավիճակը։ Ինչ վերաբերում է դիմակներին, միայն դիմակների հարցը չէր, բազմաթիվ հարցերում եղել են հակասական հայտարարություններ, եւ ես կարծում եմ, որ սա կապված է նաև իշխանության ոչ լավ տեղեկացված լինելու հետ։ Այստեղ մի բան
բան կուզենամ շեշտել, տեսեք, իշխանությունը միշտ հղում է անում առողջապահության համաշխարհային կազմակերպությանը, նշելով, որ մենք պահպանում ենք այն կանոնները, որոնք սահմանվել են այդ կազմակերպության կողմից։ Բայց այստեղ մի հետաքրքիր պահ կա, որ ԱՀԿ-ն չի հանդիսանում կառույց, որը կարող է պահանջներ ներկայացնել որևէ երկրի կառույցին։ Այո, այն կրում է խորհրդատվական բնույթ եւ բացի այդ, ԱՀԿ-ն իր դեռևս փետրվարին տարածած հայտարարություններում միշտ շեշտել է, որ կորոնավիրուսի տարածման կանխարգելման դեպքում յուրաքանչյուր երկրի իշխանություն պետք է այն գործիքակազմը օգտագործի, որը հատուկ է հենց իր երկրի համար եւ մտածելակերպի։ Այո, այսինքն չի եղել ընդհանուր կանոններ, որոնք հնարավոր է, այսպես ասած, ցանկալի են, հա, բոլոր երկրների համար։ ԱՀԿ-ն հատուկ շեշտել է, որ յուրաքանչյուր երկիր ինքը պետք է ընտրի։ Դուք ասացիք ԱՀԿ-ի մասին եւ թերի տեղեկացվածության մասին, կա եւս մի մտահոգիչ տեղեկություն, որը վերաբերում է փոքրիկ երեխաներին։ Այո։ Իհարկե շատերը երեք քննարկեցին, թե ինչպես են օրինակ մանկապարտեզում երեխաները դիմակ կրելու, ինչպես ենք զերծ պահելու նրանց ձեռքով դեմքին դիպչելուն, իսկ հետո հնարավոր վարակը տանելու, դա ուղղակի անհնար է, ես դա չեմ պատկերացնում։ Սրա վերաբերյալ ինչ է ասում ԱՀԿ-ն։ Տեսեք, երեխաների մասով այստեղ նույնպես մենք գործ ունենք իշխանության անտեղեկացվածության հետ, որովհետև աշխարհում, մի շարք երկրներում արդեն կա մի հիվանդություն, որը նմանեցնում են Կավասակի սինդրոմին։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Մեծ Բրիտանիայում, Գերմանիայում եւ Եվրոպական մի քանի այլ երկրներում այս հիվանդությունը վերջին ամսվա ընթացքում բավականին զարգացում է ապրում եւ ԱՀԿ-ն ուսումնասիրություններ է կատարում հասկանալու համար, թե ինչքանով է այն կապված կորոնավիրուսի հետ, որովհետեւ հիվանդությունը սկսել է տարածվել վերջին շրջանում, նմանեցվում է Կավասակին, սակայն այն չեն հասկանում, սա COVID-ի մուտացիայի տեսակներից մեկն է, թե ուրիշ հիվանդություն։ Այո, փորձում են հասկանալ, ինչով է պայմանավորված այդ հիվանդության հենց այս փուլում նման տարածումը, եւ ուսումնասիրություններ են կատարվում առողջապահության նախարարությունների կողմից, այդ թվում եւ ԱՀԿ-ի փորձագետների, որպեսզի փորձեն հասկանալ, գուցե սա երեխաների մոտ այս հիվանդությունը զարգանում է որպես կորոնավիրուսի հետևանք։ Եվ հետաքրքիր է, որ միայն երեխաների մոտ։ Այո, երեխաների մոտ կա կարծիք որոշ մասնագետների, որ երեխաների մոտ կորոնավիրուսը հենց այդ կերպ է դրսևորվում, այսինքն ծանր տեսակը այդ կերպ կարող է դրսևորվել։ Ոչ թե թոքաբորբի, այլ։ Այո, սա իհարկե դեռևս մասնագետների կարծիքներ են, սակայն ինչն է կարևոր, որ նույն մեր իշխանությունը պետք է մեծ ուշադրություն դարձնի եւ այդպես միանշանակ հայտարարություններ չանի, որ երեխաների համար կորոնավիրուսը վտանգավոր չէ, քանի որ այս պահին աշխարհում կատարվում են ուսումնասիրություններ հասկանալու համար դա։ Ես հույս ունեմ, որ ձեր մոնիթորինգային խումբը կհետևի իրավիճակի զարգացմանը եւ անհրաժեշտ տեղեկատվությունը մենք կստանանք նվազագույնը ձեզնից։ Այո, մենք անպայման հետևելու ենք ինչպես իշխանության քայլերին, անգործությանը, որոնք ավելի շատ է անգործությունը, քան գործունեությունը, այդվում նաև այն միջոցառումները հակաճգնաժամային, որոնք ընդունվել են իշխանության կողմից, ունեն ավելի շատ ֆիկտիվ բնույթ հայտարարելու համար, հա, այսինքն քանակություն ցույց տալու համար, եւ դրանք փաստը ցույց է տալիս, որ ոչ արդյունավետ են։ Մենք կհետևենք նաև աշխարհում զարգացող տենդենցներին, հնարավոր վտանգներին եւ բնական է տեղյակ կպահենք հանրությանը։ Եվ վերջում ուզում եմ, որ ամփոփենք նրանով, որ իհարկե եթե կան մարդիկ, ովքեր տեղյակ չեն ձեր գործունեությունից, հավելենք, որ փաստահավաք խումբը բաղկացած է երեք ուղություններից՝ իրավական, առողջապահական եւ տեղեկատվական, սոցիալ-տնտեսական եւ տեղեկատվական, այդ ամենը այդ վերջինը դուք եք համակարգում, վերջին երկու ուղությունները։ Շնորհակալ եմ ձեր աշխատանքի համար, շնորհակալ եմ մեկնաբանությունների համար, սպասում ենք լավ նորությունների, գոնե տեսանելի ապագայում։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք COVID-19 Հայաստան փաստահավաք խմբի ներկայացուցիչ Անի Հովանեսյանի հետ։ Ինչևէ, բոլոր սահմանափակումները հանել եւ դիմակը պարտադիր դարձնելը ոչ այլ ինչ է, քան աշխատանքի իմիտացիա եւ վարակի թվերի արագաճի պատասխանատվությունից խուսափում։ Փաստացի, գործազուրկ, սոված մնացած մարդկանց սոցիալական մողոքները եւ սեփական կառավարման համար ռիսկերը նվազեցնելու կամ կանխելու համար թույլ են տալիս բնականոն կյանքի անցնել, բայց թե ինչ կլինի դրանից հետո, պատասխանատու չեն։ Եվ որպեսզի քողարկեն այն լուսումների քաղաքական տողատակերը, ներսում եւ դրսում դիմակ կրելը դարձնում են պարտադիր, իբրև թե դեռ շարունակում է պայքարել պանդեմիայի դեմ։ Դրա հետ մեկտեղ շատ հարմարավետորեն շարունակում են հետևել քաղաքացիների հեռախոսներին
տեղ որոշել նրանց, ինչպես նաև պահպանել հավաքների և ակցիաների սահմանափակումները։